դեպքից 3 օր անց, երբ որ արդեն Լյուկ Ստեփանյանի հարազատները նման ծայրահեղ քայլի դիմեցին, որ աննախադեպ էր, որոշեցին Լյուկսի դին տեղափոխել Երևան եւ պաշտպանության նախարարության դիմաց ինչ որ ցույց կազմակերպել եւ այլն, ու բավականին մեծ թվով մարդկանց հետ էին գալիս, այդ ամբողջ ու լրատվականմիջոցներով, ու պարզվեց այնպես, որ այնքան էր լրջացել իրավիճակը, որ բազմաթիվ բարձրաստիճան պաշտոնատար անձինք, այս թվում պաշտպանության նախարար Սարյան Օհանյանը, ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանը, այն ժամանակ գլխավոր զինվորական դատախազ Գևոր Կոստանյանը եւ այլ պաշտոնատար անձինք ընդառաջ գնացին նրանց, որպեսզի համոզեն, խնդրեն որևէ կերպ, որպեսզի նրանք հետ վերադառնան իրենց գյուղ։ Հանդիպեցին Սևան Երևան մայրուղում, ու ամեն գնով փորձում են նրանց հետ վերադարձնել։ Իսկ հարազատները որևէ կերպ չէին համաձայնվում, ընդհուպ լրատվականմիջոցները տարածեցին տեսանյութ եւ հաղորդագրություններ, որ այնքան էր իրավիճակը սրվել, որ քաղաքացիների եւ ոստիկանների միջեւ բախումներ են եղել եւ այլն, ու այդ լարված իրավիճակում, երբ որ համոզում են հետ վերադառնան, հարազատները Լյուկ Ստեփանյանի պահանջեցին, որպեսզի Սերյան Օհանյանը այդ ամբողջ հասարակության ներկայությամբ, լրատվական միջոցների ներկայությամբ հայտարարել, որ միտումնավոր է կրակոցը, դիտավորյալ սպանությունը, այլ ոչ թե պատահական կրակոց։ Այսինքն դեռևս երրորդ օրը դեպքի արդեն պահանջեցին, որ նման հայտարարություն անի, այսինքն տպավորությունը այն էր, որ ամեն կերպ փորձ է արվում հանդարտեցնել այդ քաղաքացիներին եւ ընդառաջ է գնում նրանց պահանջի։ Մենք բազմիցս նշել եմ, գուցե դրան չենք անդրադառնա, կմտածենք, որ սա իրադրությունս դրթված քայլ է եւ այլն, եթե ամբողջ նախաքննությունը դրանից հետո չընթանար հենց այդ պատկերով եւ նախաքննական մարմինը հատուկ նպատակով չփորձներ հաստատել իր ամենաբարձր ղեկավարի դիրքորոշումը, որը որ հասարակության ներկայությամբ հրապարակայնորեն արտահայտվել է։Գործնյութեր հրապարակվելու ժամանակ միջնորդացին, որ քրեական գործում կոնկրետ փաստաթուղթ կար հրապարակվել, դա Լյուկ Ստեփանյանի մոր դիմումն էր Սերյան Օհանյանին, որոնն նշում էր, որ արդեն շատ-շատ է ձգձգում քրեական գործը։ Գործնյութերում դիմումը հստակ կա։ Դա դատարանում էլ հրապարակվեց, հետազոտվեց բոլորիս կողմից եւ այլն, որում նշում է, որ արդեն ձգձգվում է այս գործը, շուտ լուծում է պետ եւ այլն, ասում է, չէ՞ որ դուք Սևան Երևան մայրուղում այլ բարձրաստիճան պաշտոնյաների հետ միասին խոստացել եք պատիժը 18-ից 20 տարի է եւ ծմա կամ ծմա, ու նշում է, թե ինչու են այս երկու պաշտպանները աշխատում, պարզ երևում է, որ ձգձգում են, փորձում են մեղմացնել եւ այլն։ Հիմա տեսեք, կարող էին ինչ-որ արդարացողները ասեին, որ ընդամենը ասել են, թե ինչքան պատիժ է նախատեսում, այլ ոչ թե խոստացել են պատիժ, եւ դրա համար հատուկ նշեցի դատարանում եւ հիմա, որ քրեական օրենսգրքի 104 հոդված 2-րդ մասը որպես պատիժ նախատեսում է 12-ից 20 տարի կամ ծմա, այլ ոչ երբեք 18-ից 20 տարի։ Եվ այն, որ այդ խոստումները ամեն գնով պետք է իրականություն դարձվել, հաստատվեց հենց դատախազի ճառով, ով եկա ոչ պակաս, ոչ ավել, հենց միջնորդես 18 տարի ազատազրկում։ Այն դեպքում, երբ որ մենք քրեական օրենսգրքում նորմ ունենք, որ առավել խիստ պատիժը նշանակվում է, եթե առավել նվազը չի կարող հասնել պատժի նպատակներին, ու ասենք իմ համար բացարձակապես անհասկանալի է, թե օրինակի համար ասենք 15 տարին, 16 տարին, 17 տարին, 19 տարին, չէ՞ որ պետք է հասնեմ պարժի նպատակների իրականացման, այլ հենց 18 տարին, ու դարտախազը բացարձակապես չպատճառը բանց, ընդհանրապես միջնորդած 18 տարի ազատազրկ։ Այսինքն խոստում են տվել, որը ամեն գնով պետք է պահպանել։ Այս ամբողջից հետո հանկարծ միջև պաշտպանության կողմի ճառը ներկայացնելը, պաշտպանական ճառը ներկայացնելը ականատես են գնում գլխավոր դատախազի խոսքերին, ով բանաձև հաղորդաշարի շրջանակներում հաղորդավարի հարցին, ով ընդհանրապես նախաքննության վերաբերյալ է հարցնում, ասում է, դու գոհ եք Լյուկ Ստեփանյանի նախաքննությունից, դատախազը բացարձակապես վստահությամբ, եթե հարցազրույցը որևէ մեկը տեսնի, կտեսնի, որ շատ վստահորեն նշում է, որ այո, իհարկե, կատարվել են բոլոր անհրաժեշտ քնչական գործողությունները, ձեռք են բերվել մեղադրանքը հիմնավորող անհերքելի ապացույցներ, եւ ինչպես գիտեք, ունեցանք մեղադրական դատավճիռ։ Այդ ինչ է սա նշանակում։ Մենք
մտածենք, որ գլխավոր դատախազ այդքան վստահորեն խոսում է ապացույցների հիմնավորվածության անհերկելի ապացույցների մասին մի գործով, որից հետո նշում է, որ մեղադրական դատավճիռ եղել եւ ընդհանրեն այդ խոսքը շփոթել էր, ինչպես հետագայում լրագրողների հարցին պատասխանեց, որ դա շփոթմունք եղել, այլ գործ է տեղառնել։ Մեծ հաշվով դա իրականության մեջ չէ կարելի հենց շփոթմունք համարել, բայց այս շփոթմունքի պատճառները պետք է հասկանանք, թե ինչու է շփոթմունքը կայանում։ Այսինքն ինքը երկու պատճառ ունի. կամ գլխավոր դատախազը այս պահին տեղյակ լինելով գործի փաստերին, հասկանալով, որ արդեն իսկ պաշտպանության կողմը քննության ընթացքում բազմաթիվ փաստեր ներկայացրել էր, հասկանալով, որ մեղադրանքը չի հաստատվել, չնայած որ իրենք բոլորը պամենաբարձր մակարդակով միշտ հաստատել են, որ մեղադրանքի հիմնավոր է, նման հայտարարություն անելով արդեն իսկ իր հերթին է ճնշում գործադրում դատարանի վրա, որպեսզի դատարանը ամեն դեպքում մեղադրական դատավճիռ կայացնի։ Այսինքն ինչ է ստացվում, այսօր եթե դատարանը հանկարծ այս մեղադրանքը չի հաստատում, անուղղակիորեն հաստատում է, որ գլխավոր դատախազը սխալվում էր։ Իսկ մենք գիտենք, որ համենայն դեպս մեր իրականության մեջ պետք է անկեղծ լինենք, որ դատարանները այդքան էլ անկախ չեն, եւ այսօր առավել իշխանական լիազորություններով օժտված դատախազությունը, հատկապես գլխավոր դատախազը եւ իր պաշտոնը եւ իր հեղինակությամբ կարողանում է ազդել իրավիճակի վրա, սենց ներկայացնենք, եւ դատարանները միանշանակ գոնե այսօր այդքան էլ իզորու չեն հակառակվել գոնե գլխավոր դատախազին։ Այսինքն ի՞նչ է ստացվում, ստիպված դատարանը պետք է հաստատի, որ մեղադրանքը հաստատված է։ Լավ, եթե գլխավոր դատախազը նշում է, որ անհերքելի ապացույցներ են ձեռք բերվել, իսկ ապացույցները նման կերպ գնահատելու համար նման ձևով արտահայտվելու համար, եւ գլխավոր դատախազը բոլորս էլ գիտենք, որ ապացույցները կարող են գնահատվել միայն հետազոտվելուց հետո եւ դրանք բույս ապացույցների հետ համակցությամբ գնահատելու արդյունքում։ Իսկ եթե գլխավոր դատախազը տեղյակ էր, որ մեղադրողը արդեն իսկ մեղադրական ճառը ներկայացրել է եւ դրա համար էլ ապացույցները ցեր տեղյակ, հետեւաբար նաեւ տեղյակ էր, որ այստեղ դատավճիռ մեղադրական չի կայացվա, այսինքն ընթացքի վերաբերյալ տեղյակ էր։ Իսկ եթե սա ներկայացվում է որպես շփոթմունք, որպես այդպեսին, ես էլ ցանկանում եմ հետևյալը նշել, որ այդ դեպքում շփոթմունք է նաև այն խոսքերը, որ այս գործով ձեռք են բերվել մեղադրանքը հաստատող անհերքելի ապացույցներ։ Այսինքն, եթե մեղադրական դատավճիռի դեպքում խոսվել է այլ գործի մասին, ուրեմն մյուս հանգամանքները նույնպես վերաբերել են այլ գործի։Գլխավոր դատախազը նշեց, որ ամեն ինչ շատ պարզ է, դեպքի առաջին իսկ պահից, նախաքննության հենց սկզբնական փուլից իսկ սկզբանե, ամբողջական պատկերը, բոլոր հանգամանքները պարզ էին։ Եվ գործը հարուցվել է փաստի արդի, եւ հետեւաբար ամեն ինչ պարզ է, որ պաշտպանության նախարարը նման արտահայտություն է արել։ Մենք եթե ուշադիր լսենք հարգելի գլխավոր դատախազի այլ գործերով նախաքննության սկզնական փուլում այլ գործերով հարցազրույցները, ինքը բազմիցս նշում է, որ դեռևս նախաքննության փուլում է, դեռևս չի կարող փաստերի վերաբերյալ հստակ տեղեկություններ հայտնել, պետք չէ շտապել, նաև նշում է, որ ասենք անձին մեղսագրվել է այսպիսի արարք եւ այլն եւ այլն, բայց որևէ դեպքում չի ասում, որ հաստատվել է, որ օրինակի համար միտումնավոր կրակոց է եղել դիտավորություն։ Այսինքն նույն պայմաններում ընդհանրապես պաշտպանության նախարարը նույն տրամաբանությամբ կարող էր ասել, որ գիտեք ինչ, քրեական գործը հարուցվել է քրեական օրենսգրքի 104-րդ հոդված 2-րդ մասով, այն է դիտավորյալ սպանություն, շատերի կյանքի համար վտանգավոր եղանակով, եւ այդ մեղադրանքը այս պայն առաջադրված է նրան։ Այսինքն ներկայումս ձեռք բերված ապացույցներով, նախնական այդ ապացույցներով հիմք ենք ընդունել եւ նրա մեղադրանք ենք առաջադրել այդ հոդվածը, սակայն ամբողջական պատկերը ի վերջո պետք է պարզ լիներ նախաքննության ավարտին։ Մավան հետ կապված այս գործը բավականին սպեցիֆիկ բնույթ ունի, դա կապված է այն երևույթի հետ, որ կա դժոխ կողմի ակնհայտ ագրեսիվ բողոք, պահանջ եւ ծայրահեղ քայլերով գնալու միտում, որը որ նախկինում ցուցադրվել է։ Այսինքն, որևէ մեկը չի ուզում նրանց որևէ կերպ
ճակերտների մեջ ասած բարգացնել, որպեսզի ինչ որ հետևանքներ չլինի, որը կարող է որոշ մարդկանց գլխացավանք պատճառել կամ ինչ որ լարված իրադրություն առաջանալ, դրա համար ամեն ինչ արվում է նրանց գոհացնելու համար։ Այստեղ արդեն կոպիտ ասած զոհաբերում են Դավիթ Խաչատյանին, որպեսզի այս հասարակական հնչեղություն ունեցող գործով նաև այդ պետական մարմինները հեղինակությունը ամրապնդեն կամ ձեռք բերեն, որ տեսեք, այս քանի որ ամբողջ հասարակության ուշադրության կենտրոնում, տեսեք, որ մենք որևէ գործ, այն որ պահ նշում եք, որ կոչվում է եւ այլն տարբեր բանակում տեղ ունեցող դեպքեր, բան, տեսեք, որ չի կոչվում, տեսեք, որ հարազատներին ոնց ենք վերաբերվում եւ այլն։ Ես բազմիցս նշել եմ, որ հարազատներին պետք է սփոփել, պետք է սպառիչ պատասխան տալ, թե ինչ է եղել, պետք է ամեն ձև նրանց վիշտը հասկանալ, բայց ոչ օրենքով արգելված եղանակով։ Եթե նրանք ամբողջ դատաքննության սկզնական փուլից սկսած պաշտպաններից, ամբաստանյալին վիրավորներ են հասցնում, դատարանի դալիճում հենց, անթաց սպառնում են, ինչ որ նման բաներ, եւ մենք բազմիցս խնդրում ենք դատարանից, որպեսզի դատական սանկցիա կիրառի անձանց նկատմամբ եւ դալիճից հեռացնի։ Տեսեք, դատարանն է օժտված դատական նիստը ղեկավարելու, մասնակիցների պատճառ վարկագիծը ապահովելու եւ իրավունքները ապահովելու պարտականությամբ։ Երբ որ դատան իր գործառույթը չի կատարում եւ ստիպված պաշտպաններս փորձում ենք մեր իրավունքները եւ մեր ամբողջանալ իրավունքը պաշտպանել, արդեն հասարակության մոտ հակազդեցություն է առաջանում պաշտպանի նկատմամբ եւ փորձում են հենց, ասենք, կոպիտ ասած իրենց վրեժի թիրախ ենք դառնում։ Մենք չէ որ պետք է ասենք, որ իրենք սուս մնան, որ դալիճից դուրս գան, բայց եթե մեր փոխարեն որևէ մեկը չի անում, օրենքով սահմանված կարգով, ստիպված մենք պետք է այդ քայլին գնանք, որ աստիճանաբար նրանց մոտ ճշտամանք է ձևավորվում մեր հանդեպ։ Մենք նախնական փուլերում փորձում ենք հասկանալ, որ դա վշտի ազդեցությամբ ինչ որ բաներ է, եթե տեսնենք հենց առաջին դատական նիստերին, երբ որ հայրը նման բորբոքված խոսում է, որևէ տիպի որևէ արձագանք չկա մեր կողմից, հարազատներն են խոսում, փորձում ենք չլսելու տալ, բայց երբ որ արդեն դա դարձել էր սովորույթ, այսինքն ցանկացած դատական նիստին նրանք գտնում են, որ յուրաքանչյուրը իր հերթին, ոչ միայն հայրը կամ հարազատները մերձավոր, ասենք իրենց գյուղի ցանկացած բնակիչ, որը որ այնտեղ գտնում, իրեն իրավունք էր վերապահում տեղից նման արտահայտություններ անել, ընդ որում երբ ուզենար, ոնց ուզենար, եւ որևէ արձագանքի չէր արժանանում։ Եվ երբ որ ամենա արդեն են սրված վիճակում, երբ որ Լուկ Ստեփանյանի հայրը արդեն նստած առաջին շարքում, մատը սայեցրած վզի վրայով ցույց տալով, որ ասելով, որ մորթելու է, բնականաբար հարցրեցի իմ հետ թե չէ, ու միանգամից դրական պատասխան ու հայհոյանքներ։ Տեսեք, արդեն այնպիսի լարված վիճակ էր դատարանում, որ բազմիցս նրանք նաև բռնություն են գործադրել դատական կարգադրիչների նկատմամբ, որը որ նույնպես հանցագործության հատկանշները պարունակում, որևէ արձագանք չկա։ Մենք արդեն տեսնելով, որ որևէ մեկը միջոց չի գործադրում, մենք դիմեցինք ոստիկանություն, հաղորդում ներկայացրինք, հենց դատանի դալիճից զանգելով ոստիկանություն, պանջելով, որ գան, որ կարգը կարգ իրավիրեն քաղաքացիներին, նաև քրեական գործի վերաբերյալ հաղորդում ներկայացրեցինք, ընդ որում մեր նպատակը մեծ հաշվով նա էր, որպեսզի ի վերջո հասկանան, որ նման գործելակերպ, վարվելակերպ չի կարելի եւ ավելի զգոնանա, բայց եթե մեր նպատակը դա է, իրավասում մարմինների ոստիկանության դատախազության պարտականությունը, որպես օրենքով սահմանված կարգով քննություն իրականացնեն առանց էմոցիաների, քննություն իրականացնեն այդ դեպքի հետ կապված, բայց մենք ինչ ստացանք, ընդամենը մի քանի օր ստանում ենք որոշում քրեական գործի արդյունքը մերժելու մասին, որում գրված է Լյուկ Ստեփանյանի հայրն իր բացատրությամբ հայտնել է, որ ինքը դատանում կարգը չի խախտել, չի սպառնացել, հայհոյանքներ չի տվել, իսկ հակառակը ապահովող որևէ տվյալ ձեռք չի բերվել գործով։ Ընդամենը պետք էր ձայնագրությունը լսել, տեսագրությունները, որ հեղեղված է այս պահին նույնպես համացանցում, ընդամենը պետք է լսել։ Սա խոսում է այլ երևույթի մասին, որ այստեղ պետական պաշտոնյաները գործում են նպատակարմարությունից ելնելով։ Այսինքն այն գործով, երբ որ կա հասարակական պանջ քրեական գործ հարուցելու, միանգամից հարուցվում է, որպեսզի նույն այդ հեղինակությունը պահպանվի կամ ձեռք բերվի։ Այն գործով, որում կա հասարակական պանջ, որ չհարուցվի, ընդ որում այդ փուլում հենց այդպիսի դիրքորոշում էր, որ զոհվածի հարազատների նկատմամբ ինչ է քրեական գործ պետք է հարուցեք եւ այլն, միանգամից հակառակ է եղավ։ Մենք դրան չանդրադարձանք, բայց դա անքան ակնհայտ եւ սուր էր, որ Դավիթ Խաչատյանը, երբ որ դատական դիստի ժամանակ հացադուլ հայտարարեց, նա նաև դիմումներ հղեց գլխավոր դատախազին, դատարանին, նախագահին, մարդիրանքների պաշտպանին, որում նաև այս հանգամանքին շարադրեց այն բոլոր կանխակալության, կողմնակալության դրսևորումները, որոնք որ եղել են, և նաև նշեց, որ
ասենք ինքը չի հասկանում, այդ ինչպես է լինում, որ առաջին դատական նիստից իր պաշտպանների հասցեին հայհոյանքները, սպառնալիքներ են հնչում, մենք անձամբ դիմում ենք քրեական գործ հարուցելու խնդրանքով, մերժվում այդ ակնհայտ փաստը, բայց օրինակի համար ինքը մեջբերում է հարցնակարի գործը դիմումում, որտեղ նշում է, որ երբ որ մեկ անգամ ընդամենը ամբաստանյաները հայհոյանք տվեցին դժողի փաստաբանների ներկայությամբ, առանց հաղորդում ներկայացնելու հենց գլխավոր դատախազի հանձնարարությամբ այդ քրեական գործը հարուցվեց։ Ո՞րն է պատճառը, եթե ստեղ կրկին գործ չունենք այդ երկակի ստանդարտների հետ, այսինքն ստեղ օրենքը չի, որ կիրառել են, այլ նպատակահարմարությունից ելնելով որոշում է կայացվել։Առանց պաշտպանության կողմի ներկայության օրենքի խախտմամբ առանձին տեսակցություն են ունեցել դժողի հարազատները դատավորի և դատանախագահի հետ, ինչը օրենքով հստակ բացառվում է, արգելվում է, երբ որ բարձրացել են դատանի երկրորդ հարկ, արգելված գոտի տեսակ, առաջին դատական նիստից հետո, երբ որ մենք արգելի պատճառներով չենք ներկայացել դատական նիստին, երբ որ դատական կարգադրիչների նկատմամբ բռնություն էին գործադրում, պահանջում էին, որպեսզի դատարանի և դատանախագահի հետ հանդիպեն և այլն, ու նրանց թույլատրեցին բարձրացան արգելված գոտի, հանդիպեցին դատարանի նախագահի և գործը քննող դատավորի հետ և այլն, որը որ օրենքի խախտում է, և նրանք իրավունք չունեն նման հանդիպում թույլ տալ առանց հակառակ կողմի ներկայացուցչի մասնակցության կամ ներկայության։ Այնպես բոլոր փաստերը իրենց մեջ վերլուծելով մենք գտանք, որ դատարանը կանխակալ վերաբերմունք ունի, նախաքննության փուլում նույն դատավորը նաև խափան միջոցի այդ կալանքի ժամկետներն է երկարացրել Դավիթ Խաչատյանի, ընդ որում մենք բազմիցս վիճարկում էինք, որ փաստեր չի ներկայացվում և այլն, ու ամենահետաքրքիրը ինչում է, որ այդ դատավորի կողմից որոշում կայացնելիս, որպես հիմք կալանավորման նշել էր սույն քրեական գործի հասարակական հնչեղությունը։ Մենք որպեսի քրեական դատավարության օրենսգրքում փորձենք նման հիմք գտնենք, այսօր ժամանակը ծախսենք, էլի, նման հիմք չկա բացարձակապես, չի կարող լինել, դրա համար հստակ հիմքեր կան նախատեսված, այդ հնչեղությունը կարող է որոշակի ներքին ազդեցություն ունենալ դատավորի վրա և փորձել ասենք դա նույնպես կողմնորոշիչ ընդունել, բայց նախքանակ պետք է հիմքերից որևէ մեկը հաստատի։ Հիմա տեսեք, դատավորը նշում է այն կալանքի երկարացման որոշման մեջ հնչեղությունը, այսինքն ինքը գիտի այս գործի հնչեղության մասին, այս փաստը մնացած բոլոր հանգամանքների հետ միասին, նաև եթե հանկարծ մեր երկրում չհասնենք արդար որոշման, նաև փորձելու ենք վիճարկել եվրոպական դատարանում, որտեղ սա, այսինքն ամեղության կանխավարկածի խախտում, արդար դատական իրավունքի խախտում և այլն, սրանք լուրջ խախտումներ են, որոնք որ եվրոպական դատարանը վստահ են, որ այս հիմքերի շրջանակում նաև քննարկման առարկա կդարձնի, և մենք այս փաստը նաև այնտեղ ենք փորձելու վիճարկենք, եթե իհարկե մեր ներպետական ազգերում ի վերջո չհասնենք արդյունքի։ Փորձագետը նշել է և միանշանակ պնդել է, որ այդ ձգանի ինքնաձգից կրակոց կատարելու համար պետք է ձգանի վրա գործադրվի որոշակի ուժ։ Այդ որոշակի ուժը չնշեց, թե ինչքան է, և արդեն իսկ իր դիրքորոշումը արտահայտեց, որ ընդ որում այնպիսի ուժ, որը բացառում է պատահական կրակոցը։ Տեսեք, նույն փորձագետի եզրակացությամբ նշում է, որ տվյալ ինքնաձգի ձգանի վրա պետք է գործադրվի մոտ 1.8 կիլոգրամ ուժ, որպեսի կրակոցը լինի։ Սենց առաջին հայացքից, որ լսենք, ասենք 1.8 կիլոգրամ ուժ, բավականին ուժը, ոնց էլ պետք բացառվում արդեն դիտավորությունը վան և պատահականությունը, բայց նույն փորձագետի եզրակացությամբ նշված է, որ նշված ինքնաձիգների համար տակնիկո-տեխնիկական չափանիշները, այդ սահմանները 1.5 կիլոգրամից 2.5 կիլոգրամ է։ Այսինքն մենք գիտենք, չէ՞, որ ինքնաձիգը կրակվում է, կրակոց հարցանքը, երբ որ ձգանը սխտում է։ Այսինքն այդ 1.5-ից 2.5 կիլոգրամը դա մատային սովորական շարժումն է, որի դեպքում կրակոցը լինում է։ Հենց ինչ-որ յուրատուկ ուժ չկա, որ պետք է կախվենք, քաշենք և այլն, մատի շարժում, որը որ պետք է կրակոց անի։ Դավիթ Խաչատյանի կողմից այդ պատական կրակոցը, որ արձակվել է, դա սովորական պայմաններում չի եղել։ Շատ անսովոր իրավիճակ է առաջացել, որն էլ հստակ բերում է նրան, որ այո, այդ պատական կրակոց է եղել։ Տեսեք, Դավիթ Խաչատյանը ինչ է ասում։ Իր ցուցմունքում նշում է, որ
Երբ որ Լյուկ Ստեփանյանը բազմիցս հայհոյանքներ էր տալիս կատակով եւ այն, որոնք բոլորը ասում են, որ Լյուկսը ծիծաղելով էր ասում, ընդհուպսենքը վրեն պած վիճակում էր, նույնիսկ ծիծաղելով հայհոյանքը տալիս, որ չես կարող կրակել, տաղավարում գտնվող անձինք, որ ներկա են եղել, ոչ մեկ չի փորձել այդ ինքնաձիգի արջևից գնահենքում, որտեղ ոչ մեկ չի մտածել, որ կարող է կրակոս լինել այդ իրադրությունը, որտեղ պատճառ չի եղել։ Եթե որևէ մեկը պատկերացներ, որ այդ լրջություն կա, գոնե իրենք տաղավարից դուրս կգային կամ ինքնաձիգի արջևից գնեն։ Դավիթ Խաչատրյանը, քանի որ ուներ սահմանված տարածք, 25 մետր, մոտ 25-ից 30 մետր հեռավորության վրա տարածք էր թափահարության, ինքը այդ պայն ժամապահել։ Իրավունք չուներ սահմանված գծից առաջ գալու, այսինքն ի՞նչ է կատարում, Լյուկսը հայհոյանքները տալիս գալով, որ Դավիթին բորբոքում է, կատակի տեսանկյունից, Դավիթն էլ այս ընթացքում դիմում է հանցավոր ինչ-որ քայլի, որը որ ինչ եմ ասում, հանցավոր, որովհետև իրավունք չուներ լիցքավորած զենքը կամ լիցքավորել պահել որևէ մեկի ուղությամբ։ Դա արդեն իսկ կանոնների խախտում է, որն էլ արդեն տեսանք ինչ հետևանքի բերեց։ Բայց ասում եմ, որ ես քանի անգամ ասելով սուսմնա տեսնելով, որ չի լսում իմ պահանջները, չի դադարեցնում հայհոյանքները, զենքը լիցքավորվեցի, պահեցի իր ուղությամբ, տաղավարի մոտ 30 մետր հեռավորությունից, ասացի, որ կկրակեմ, թելոք մնամ։ Երբ որ կողքիները ասում են լավ խաղալիք չի իջացում, որում խաղալիք են ասում, մարդիկ հասկանում են խաղ է, դա կատակ է, իջացու զենքը, Դավիթ Խաչատրյանը նշում է, որ նույն դիրքով մատս ձկանի վրա իջացրեցի, փորձում էի, որ արդեն պոչը իջեցնեի ներքև, այդ ժամանակ ասում է պոչը հանդիպեց կատեղի սամրացված ենթապայուսակի, ասում որում այդ ենթապայուսակը ժամապահների մոտ պարտադիր կախվում է աշկողմից, դա հաստատվել է գործի և հանգամանքներով, վկաները նշում են, որ եկան և ենթապայուսակը նույնպես հանեցին վրա այդ սվին դանակով և այլն, այսինքն ասում են, որ իջեցնելուց արդեն, որ պետք է մի փոքր աջ կողմով էլ ինքը իջեցնում, պետք է ուսերս հավաքեի, պոչ է ինքնաձիգի, հանդիպել է ենթապայուսակին, այսինքն արգելք է եղել, որպեսզի հետ գնա և իջնի ներքև ինքնաձիգը, այդ ընթացքում ասում են, քանի որ ձեռքը ձգանի վեր, մի փոքր ուժ եմ տվել, որ հետ և դեպի ներքև, որպեսի անցկացնեմ արգելքից, այդ ուժը այդ միաժամանակ ոնց որ անցել է արգելքից ու պատական կրակոց եղել, այսինքն ուժը փոխանցվել է ձեռքին, մատին և կրակոց եղել։ Իսկ եթե դիտավորություն պետք է Դավիթ ունենար կրակելու, հասկանալի էլի, որ 30 մետրից չէր կրակի, հա, կգար առաջ, ու այդ ժամանակ կրակոցը կաներ, ոչ թե որ իր ամենամոտ ընկերը Հրաչյա Սարգսյանը միշտ ուժողը մարմնով փակում է Լյուկ Ստեփանյանին, մարմնով փակում է, հաստատված է գործով, այսինքն ավելի առաջ է նստած Դավիթին, Լյուկսի կողքին, այսինքն ոնց որ այնտեղ դիրքն է, այդ քիչ հետո ցույց կտամ, ասենք նույնիսկ անտեսելով իր ամենամոտ ընկերոջ վիրավորվելու կամ մահանելու հանգամանքը, նման կերպ որոշել էր այդ հեռավորությունից, գոտկատեղից մեկ կրակոցով խոցել առաջինը Հրաչյա Սարգսյանի գլուխը, որից հետո պետք է գնդակը անցներ և հարվածել Լյուկ Ստեփանյանը մահ։ Ասենք, իսկ ո՞նց ենք սա համարում, սպանելու նպատակով կրակել են նրա ուղությամբ, կյանքից զրկելու ուղղակի դիտավորությամբ կրակել են նրա, աբսուրդ։ Երբ որ անձը նույնիսկ իր սահմանված գծից այս ամբողջ ընթացքում մի անգամ քայլ առաջ չի արել, այսինքն ինքը նույնիսկ այդ կարգը չի խախտել, որպեսզի անգած խնդիր չունենա, պատասխանատվության չեն, որովհետև եթե որևէ մեկը տեսներ, որ ինքը գծից առաջ է եկել, ժամապահ լինելով, խնդիր կունենար կարգապահական, այսինքն այդ կարգապահական խնդրից խուսափող անձը կատարում է նման առանձնապես ծանր հանցագործություն ուղղակի դիտավորությամբ, բացարձակապես որևէ կերպ չի կարող տեղավորվել տրամաբանության մեջ, ընդ որում Հրաչյա Սարգսյանը, որ հորը պատմել է, ոչ մեկին չի հիշել այս իրավիճակում, մեն հիշել է Դավիթ Խաչատրյանին, որպես լավ մարդ, որպես իր ամենամոտ ընկեր, որը բազմիցս խորհուրդներով իրեն օժանդակել է եւ այն, այսինքն այս վիճակում, վնասված վիճակում հիշողության կորուստ ունի, Լյուկսին չի հիշում, որը մեկին չի հիշում, բայց հիշել իր ընկերներին հիշելից հիշել է Դավիթ Խաչատրյանին ու ասել է, որ նա շատ լավ մարդ է, իր ընկերն է, խորհուրդներով բազմիցս օժանդակել է, Դավիթը նշում է, որ ամենամոտ եղել է Հրաչյա Սարգսյանին, այսինքն այդ ինչ էր պատահել, որ այդ դիրքից Դավիթը որոշեց, որ անտարբերություն դրսևորի նույնիսկ ընկերոջ կյանքի նկատմամբ կամ նրան դիտավորությամբ ծանր վնաս պատճառելու գնով ամեն դեպքում Լյուկ Ստեփանյանին սպանի։ Այն դեպքում եթե մենակ ինքը զենք ուներ այդ տարածքում, կարող հանգիստ գալ մոտի կրակոց անել ու դրանից հետո հանգիստ փախչել, այլ ոչ թե կրակոցից հետո մի անգամից լացելով մոտենար, այսին չեղավ, այսին չեղավ, ով փաթաթվեր անձանց գորնոցով, որ վկաները նկարագրում, ասում եմ, ի՞նչ լացեր դա, ասում են, ահա սարսուր, նկարագրել հնարավոր չի, ինք չէր հասկանում ինչ է կատարվել, ինչ է դրանց հետո չէր փախտում սպանություն կատարող անձը զենքը ձեռքին, սպասում էր, որ ի՞նչ, ասենք, չ
չեմ անում։ Պաճառ չկա, դրդապաճառ չկա։ Որևէ հանգամանք չի վկայում, որ սա սպանության դիտավորություն կա։